Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում տեղի ունենա Transparency International հակակորրուպցիոն կենտրոնի մամուլի ասուլիսը, կենտրոնի ուրեմն ծրագրերի ղեկավարի, թեման 2017 թվականի խորհրդարանական դրությունների վարչական ռեսուրսի չարաշահման մոնիտորինգի արդյունքների ներկայացումն է։ Մեր բանախոսն է Վարուժան Հոկտանյան, Transparency International հակակորրուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Հոկտանյան, մեր հյուրը ընդունելու համար։ Պարոն Հոկտանյան, այս թեմայի մասին բազմիցս խոսվել է եւ վերջերս էլ եթե ունեցան համապատասխան հրապարակումներ իրազեկ քաղաքացիների միավորման ՀԿ-ի կողմից, ես կխնդրեմ դուք ներկայացնեք կոնկրետ, հա, ինչ այս մոնիտորինգի արդյունքում դուք ինչ ուրեմն դիտարկումներ ունեք, որ կարող եք կիսվել լրագրողների հետ, մեր լսարանի հետ, այնուհետև կանցնենք հարցուպատասխանի ռեժիմին, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ ասեմ, որ ներկայացվելու են միջանկյալ արդյունքներ մարտի 13-ից 24 հավաքագրված այդ տեղեկատվության, որտեվ մարտի 15-ին մենք ներկայացրեցինք նախնական արդյունքները։ Նախնական արդյունքները ներառում էին մարտի 5-ից 12 ժամանակահատված, իհարկե հիմնականում, քանի որ նոր էր սկսվել այդ ժամանակ, քարոշությունը գիտեք սկսվել էր մարտի 5-ից, այդքան մեծ տեղեկատվություն հավաքված չէր, դա մեկ, երկրորդը ավելի շատ ես փորձեցի ներկայացնել, ինչ է իրենից ներկայացնում այս ծրագիրը, մեթոդաբանությունը եւ այլն, ավելի շատ ուշադրություն այն ժամանակ դարձվեց դրա վրա, եւ ես այս անգամ կաշխատեմ միայն հարցերի միջոցով, եթե դուք ունենաք հարցեր, այդ տիպի հարցերին պատասխանել, այսինքն ինչ է իրենից ներկայացնում, ինչ մեթոդաբանություն է արվում եւ այլն։ Սա ուղղակի կարճ ասեմ, միջազգային մեթոդաբանություն է, դեռևս 2002-3 թվականներից աշխարհի շատ երկրներում կիրառվող, նույնիսկ ավելի շուտ որոշ դեպքերում սկսվել է, օրինակ 96 թվականին Ռուսաստանում դա առաջին փորձներ արվել, սա ընդհանուր։ Եթե մենք նայում ենք 13-ից 24-ի այդ ուրեմն ժամանակահատվածում, ասեմ, որ լրատվամիջոցների մոնիտորինգ է արվել եւ նաեւ մեր մոնիտորները, որոնք Հայաստանի 12 քաղաքներում եւ Երևանում նաեւ մոնիտորների խմբերը իրենք հավաքագրել են տեղեկատվություն դրա վերաբերյալ։ Մենք ուրեմն այդ հավաքագրված տեղեկատվությունը նայել ենք ըստ վարչական ռեսուրսի տարբեր տեսակների, չարաշահումների, դրսևորումների, ընդհանուր իհարկե վիճակագրությունը կազմվել է եւ նաեւ առանձին կոնկրետ դեպքեր նույնպես նայել ենք։ Միգուցե ես սկզբից արագ անցնեմ այդ վիճակագրության, որից հետո արդեն կոնկրետ դեպքերին, այդ թվում նաև այդ մեծ աղմուկ հանած այդ ուրեմն իրազեկ քաղաքացիների միավորման այդ հարցազրույցներից։ Ուրեմն վարչական ռեսուրսի չարաշահման մի քանի տեսակներ կան, մի քանի դրսևորումներ։ Այստեղ առաջին սլայդով դուք եթե տեսնեք, մենք նայում ենք տեղամասային եւ տարածքային ընտրական հանձնաժողովների անդամների մասնակցությունը քարոզարշավին, որը արգելված է։ Մեր մոնիտորները հիմնականում նրանք բացահայտել են 24 այդպիսի դեպք, 22 դեպք պաշտոնյաների մասնակցությունը քարոզարշավին աշխատանքային ժամերին եւ 6 դեպք ուժային կառույցների մասնակցությունը քարոզարշավին։ Սա ուրեմն առաջին սլայդը, հաջորդ սլայդով համայնքային հիմնարկների աշխատակիցների մասնակցությունը քարոզարշավին։ Սա նույնպես, ինչպես եւ պետական մարմինների, մարզպետարաններ, նույնպես հանդիսանում է, հա, ուրեմն վարչական ռեսուրսի չարաշահում, այսպիսի 39 24 դեպք այդպիսի եւ ուսումնական հաստատությունների աշխատողների մասնակցությունը քարոզարշավին 39 դեպք։ Ես ուզում եմ այստեղ հստակ նշել, որ մենք եւ մեր մոնիտորներին խնդրել ենք եւ լրատվամիջոցների մոնիտորինգի ժամանակ նայում ենք, երբ որ որոշակի կոնկրետություն կա այդ տեղեկատվության մեջ, այսինքն երբ որ ասվում է, օրինակ, դպրոցների աշակերտներին կամ աշակերտների ծնողներին բերել են ինչ-որ միտինգին մասնակցելու, դա որպես ինֆորմացիա մենք չենք դիտարկում, որտեղ չի կոնկրետացում որ դպրոցը, ում քարոզարշավին եւ այլն։ Այս տիպի, եթե մենք հանում ենք միայն կոնկրետ, որը հնարավոր կլինի հետագայում, ես ավելի մանրամասն խոսեմ եւ միջազգային դիտորդներին եւ իրավապահ մարմիններին, եթե հետաքրքրվեն նրանք ներկայացնել, այդ տիպի ինֆորմացիա ենք մենք փորձում
Մեկ այլ ուրեմն վարչական քարոզչության հավասար հնարավորություն այստեղ տարբեր ուրեմն կան պաշտոնյաների գործնական այցերի զուգակցումը քարոզչության հետ բավականին տարածված երևույթ խոչընդոտներ ոչ իշխանական ուժերի համար դրանք հիմնականում անուղղակի կերպով տարածքներ չտրամադրելն է շտաբերի համար այդպիսի ուրեմն նախընտրական շտաբերի տեղակայում պետական համայնքային մարմիններում այստեղ կուզեի նշել որոշ դեպքերում մենք ավելացնում ենք չնայած ֆորմալ առումով դա վարչական ռեսուրսի չարաշահում չի օրենքով բայց դա լուրջ խնդիր է էթիկայի տեսանկյունից երբ որ ասենք դրանք տեղադրում են մշակույթի տներում կամ այդ տիպի իսկ ինչ վերաբերում է պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների շենքերում տեղադրելուն ապա չնայած այդ ժհմի ուրեմն դիտորդական առաջելությունը դեռևս 12-13 թվականի ընտրություններից հետո փաստորեն այդ հանձնարարականն էր տվել, որ անկախ նրանից, թե այդ տարածքը օտարված է, թե ոչ, ուրեմն մարզպետարանի կամ համայնքապետարանի շենքում չտրամադրվի որպես շտաբ, այդ պրակտիկան ոչ միայն շարունակվում է, այլև այս նոր ընտրական օրենսգրքում, որը անցյալ տարի ընդունվեց, դա նորից ամրագրվել է, այսինքն այդ հանձնարարականը չի կատարվել։ Իշխանությունների կողմից բարեկարգման աշխատանքները նույնպես բավականին տարածված ուրեմն երևույթ է, այստեղ դուք կարող եք դա տեսնել, զանգվածային միջոցառումների կազմակերպում քարոզարշավի ժամանակ կամ զանգվածային միջոցառումների օգտագործումը քարոզչական նպատակներով, սրանք մենք նույնպես տարանջատել ենք եւ այստեղ դուք կտեսնեք ձեզ բաժանված ուրեմն թղթերում։ Նաև այս ուրեմն վարչական ռեսուրսների չարաշահում ճնշումներ, սպառնալիքներ, տարբեր տեսակի, օրինակ ճնշում ազդեցություն պետական համայնքային, սա բավականին տարածված ուրեմն երևույթ է, 9 դեպք, միայն կոնկրետ ուրեմն դեպքերը կամ 9 դեպք նույնպես ճնշում ազդեցություն մասնակցելու նախընտրական եւ առանձնացնենք մասնակցելը եւ քվեարկելը։ 9-ական դեպք այդ ուրեմն այդպիսի ուրեմն տեսակներից չարաշահման ճնշումներ, սպառնալիքներ ոչ իշխանական։ Այստեղ ասեմ, որ ավելի շատ, եթե մենք նայում ենք, հիմնականում դա կիրառվում է շարքային քաղաքացիների կամ ասենք պետական համայնքային պաշտոնյաների նկատմամբ եւ իհարկե մանկավարժական ուրեմն եւ նաեւ համայնքային ենթակայության հիմնարկներ, մանկապարտեզներ, պոլիկլինիկաներ, սա ուրեմն նույնպես կա, այստեղ այլ տեսակի ընտրախախտումների, ես ուզում եմ այստեղ մի պարզաբանում մտցնել, միջազգային այն մեթոդաբանությունը, որ մենք կիրառում ենք, ընտրական շարքը վարչական ռեսուրսի չարաշահում է կարող դիտարկվել միայն այն դեպքում, եթե ապացուցվում է, որ դա պետական կամ համայնքային բյուջեներից դուրս եկած գումարով է արվել, այսինքն դրա համար պետք է բյուջետային լուրջ մոնիտորինգ անցկացվի այդ բյուջեների եւ ապացուցվի, որ դա եղել է այդ բյուջեներից։ Դրա համար, եւ քանի որ մենք դա չենք արել, դա պահանջում է շատ լուրջ, ասենք, վերլուծություն եւ համապատասխան մասնագետների ներգրավմամբ, մենք վերցնում ենք ընտրակարշարքը որպես այլ տեսակի ընտրախախտում։ Եվ առավել եւս, որ ընտրակարշարքը չի բաժանվում միայն իշխող կուսակցության կողմից, որտեւ երբ որ մենք խոսում ենք վարչական ռեսուրսի մասին, ես սա ուզում եմ հստակ նշել, որտեղ շատ անգամ հրապարակումներում կամ հրապարակային ելույթներում ասվում է, օրինակ, այն, ասենք, ծառության դաշինքի կամ հայկական վերածնունդի կողմից վարչական ռեսուրսի չարաշահման, դա իհարկե ինչ-որտեղ աբսուրդ է հնչում, որտեղ իշխող կուսակցությունը միայն ունի վարչական ռեսուրս։ Եվ մնացած դեպքերում դրանք ուղղակի ընտրախախտումներ են համարվում այդ միջազգային մեթոդաբանության տեսանկյունից։ Իսկ այստեղ նորից եմ ասում, մենք երբ որ առանձնացնում ենք այլ տեսակի ընտրախախտումներ, անձնագրերի հավաքում բարեգործական օգնություն նպատակով 20 այդպիսի դեպք, 45 դեպք ընտրակաշարթի բաժանում կամ խոստում է, սա կոնկրետ ֆիքսված, այսինքն ով է բաժանել, որտեղ է բաժանվել եւ այս եւ 8 դեպք էլ, ասենք, ցուցակագրում այս քվեարկության ուղղորդելու նպատակով, այստեղ նորից ավելանում են, ասենք, նշենք 13 դեպք ճնշում իրենց գործատուների կողմից, գործատուն նույնպես չունի վարչական ռեսուրս,
ըստ այդ մեթոդաբանության, բայց մենք ունենք բավականին տարածված այդպիսի դեպքեր կամ աշակերտների, ծնողների, ուսուցիչների վրա ճնշումը, երբ որ դա իրականացվում է այդ մանկավարժական կոլեկտիվների ներսում։ Սա նույնպես վարչական ռեսուրս չի համարվում այն իմաստով, որ վարչական ռեսուրսի տիրապետողը հանդիսանում է համայնքապետարանի պաշտոնյան կամ պետական մարմնի պաշտոնյան, սա նույնպես այլ տեսակի։ Բայց ես այստեղ մի բան կուզենայի նշել, որ այդ այլ տեսակի ընտրախախտումները շատ դեպքերում անուղղակի չարաշահում է վարչական, այսինքն, եւ այստեղ ես հենց ուզում եմ անդրադառնալ այդ ուրեմն ձայնագրություններին, մենք միանշանակ ունենք անուղղակի չարաշահման հստակ դեպք, եւ այստեղ երկիմաստություն չկա, որ դա չարաշահում չի եղել կամ որ այնտեղ ցուցակագրումը օրինական է եւ այլն։ Ինչի եմ ես սա ուզում շեշտել, որովհետեւ որպես կանոն, եւ մենք նաեւ այս վերջին մոտ 1 ամսվա ընթացքում նաեւ հանդիպումներ կուսակցությունների հետ լինում էր, քննարկումներ տարբեր եւ մարզկենտրոններում եւ Երևանում, եւ շատ անգամ այլ կուսակցությունների ներկայացուցիչներն ասում էին, որ այդ ցուցակագրումը չի արվում ուղղակի, ինչպես փորձում են հիմա հանրապետական, ասենք, կուսակցության ներկայացուցիչները պնդել, որ ուղղակի պարզել իրենց կողմնակիցների, պոտենցիալ ընտրողների բազան։ Այդ ցուցակագրումը ինչ որտեղ այն ձևով է արվում, որ եթե, ասենք, մեկը չի ցանկանում ցուցակագրվել, նա կարող է ունենալ խնդիրներ։ Այսինքն, այս տիպի ցուցակագրումը, երբ որ իրականում փաստորեն ցուցակագրվում է ստիպելու ստիպողական ձևով ինչ որտեղ, դա արդեն շատ հանդիս կարող է համարվել վարչական ռեսուրսի չարաշահում։ Եվ այդ նույն ձայնագրությունների դեպքում, եթե իրավապահ մարմինները, այսինքն ես սա էլ կուզենայի անդրադառնալ, եթե իրավապահ մարմինները ավելի պրոակտիվ լինեին, ավելի նախաձեռնող, ապա իրենք պետք է նաև ճշտեին, թե ովքեր են հրահանգել դպրոցների եւ մանկապարտեզների տնօրեններին այդ գործը անելու, որովհետեւ ես միանշանակ, եւ քանի որ սա առաջին տարին չի, որ մենք իրականացնում ենք այս առաջին ընտրությունները, չի, 2007-ից դա իրականացնում ենք, դա որպես կանոն գալիս է մարզպետարանների, համայնքապետարանների եւ նույնիսկ, ասենք, նախարարությունների կամ պետական այլ, նաեւ պետական այլ մարմինների ցուցումներով։ Այսինքն, նրանք շատ քիչ դեպքերում ինքնագլուխ կարող են անել դա, տնօրենները, դա էլ այն դեպքում, եթե իրենք են այդ ռեյտինգային թեկնածունները կամ եթե իրենց բարեկամը, կարծեմ, նշվեց դեռ առաջին փուլում, երբ որ նույն Արման Սահակյանի ռեյտինգային թեկնածուի կինը, լինելով մանկապարտեզի տնօրեն, նա փորձում էր այդ իրականացնել, բայց միևնույն է, դա նույնպես անուղղակի կերպով վարչական ռեսուրսի չարաշահում է։ Երևի սրանով ես այս վիճակագրական մասը ավարտեմ, եւ մի քանի ուղղակի ժամանակը չչարաշահելու համար ես չչարաշահեմ այս ռեսուրսը, մի քանի կոնկրետ դեպքեր ըստ քաղաքների կարող եմ նշել եւ տարածաշրջանների, օրինակ նույն Բերքանուշ համայնքում, Արարատի մարզի, մարտի 20-ին քարոզարշավին մասնակցել են պոլիկլինիկայի աշխատակիցներն աշխատանքի ժամերին, կամ Ելքդաշինքի թեկնածան եւ մամուլում էլ նշվեց Այգավան գյուղում, նույն Արարատի մարզի, ուրեմն ոստիկանության ճնշումների հետևանքով նա Ելքդաշինքի թեկնածուին ռեյտինգային չեն տրամադրել շտաբ, այն մասնավոր կառույցը, որը համաձայնվել էր, հետո հետ էր կանգնել, նույն Արտաշատում, ասենք, ակնոցների բաժանում այս ֆիքսվել է այդպիսի բան, կամ եւ աչքերի անվճար ստուգում Արտաշատում, հանրային տրանսպորտում, իհարկե այստեղ մի քիչ վերապահում ես կանեի, որտեղ աշխարհի շատ ու շատ երկրներում հանրային տրանսպորտում գովազդանելը, քարոզարշավը դա չի արգելվում, մեր մոտ դա արգելվում է եւ դա փաստորեն օրենքի խախտումով արվում է։ Մեկ այլ օրինակը Եղեգնաձորում, երբ որ Արփի գյուղում եղել է հանդիպում, տրանսպորտում կարծես բոլորն են անում մեր մոտ, դա արդեն հասո, եւ ես դրան այդքան, ես դրան այդքան չէի ուզենա անդրադառնալ, որովհետեւ այստեղ, ասում եմ, միջազգային ուղղակի սանդարդում է, որ մեր մոտ դա խախտում է համարվում։
Եղեգնաձորումն ու Արփի գյուղում, օրինակ, նույն ՀՀԿ ռեյտինգային թեկնածու Աշոտյան, Արսենյանը, Աշոտ Արսենյանը, ինքը այդ հանդիպման ժամանակ ուղղակի պահանջել է, որ իրեն պետք է ապահովի 400 ձայն այդ գյուղը. Արմավիրից կա, որ ասենք հիվանդանոցի շենքում, մեր մոնիտորները նշում են, Մրգաշատ համայնքում նախընտրական շտաբ է կնդրել, կամ Արմավիրի շուկան, որը լեգենդա ՍՊ-ի ուրեմն իրեն է պատկանում, այնտեղ նույնպես ցուցակագրում են և նաև խոստումներ են տվել, որ ջրաջից կանցկացու և այլ ուրեմն շուկայի տերը, և նաև այդտեղ կետ են դնում անձնագրերում, աշտարակում նույնպես հանձնաժողովի նախագահ մասնակցում է իր մոր, որը ռեյտինգային թեկնածու Նունե Մովսիսյանի այդ հանդիպումներին, ինքը որպես հանձնաժողովի նախագահ իրավունք չունի մասնակցելու։ Գավառում աշխատանքի ժամերին հանդիպումներին մասնակցություն, ասենք նույն քաղաքապետարանի աշխատակից Գավառի, որը Տիգրան Արզականցյանի շտաբում գտնվել է աշխատանքի ժամերին, պետական համալսարանի դասախոսները Գավառի նույնպես մասնակցել են աշխատանքի ժամերին շտաբերի աշխատանքներին, Գյումրիում Քարոզարշավին աշխատանքի ժամերին, ասենք Աշոցկի դպրոցի տնորենն է մասնակցել, առաջին պոլիկլինիկայում բուժանձնակազմը, Գյումրու առաջին պոլիկլինիկայում աշխատանքի ժամերին Մարտուն Գրիգորյանի ուրեմն հանդիպմանն է մասնակցել իր աշխատանքային ժամերին, թիվ 1 գիշերօթիկ դպրոցում նույն Մարտուն Գրիգորյանը նու մասնակցել են նորից այդ դպրոցի աշխատակազմը աշխատանքային ժամերին, կան այստեղ Գորիսից բավականին տարածված շատ դեպքերում, ես մի օրինակն եմ բերում, այնտեղ թեկնածուն պատգամավորության Արուշանյանը, որը ուրեմն տեղ համայնքում քարոզչություններ իրականացնում դպրոցում աշխատանքային ժամերին, բազմանակարան կա այստեղ մի օրինակ Իջևանից, երբ որ բարեկարգման աշխատանքներ կամ նմանատիպ աշխատանքներ, որ նույնպես համարվում է վարչական ռեսուրսի չարաշահում, պատուհանների վերափոխման աշխատանքներ բազմանակարան շենքերում, Կապանում, այսինքն ես նաև ուզում եմ ասել, որ աշխարհագրությունը բավականին, այսինքն գրեթե ամբողջ Հայաստանով է նման իրավիճակները հանդիպում, Կապանում նույնպես մենք ունենք հանձնաժողովի անդամներ, որոնք մասնակցում են, ասենք ՀՀԿ-ից հիմնականում Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամներ, որոնք մասնակցում են, պարոն Հոգթանյան, հրազդանում մեկ հարց է այսպես հետաքրքիր ձեր տվյալներով ձեռք բերած, հա, եթե այսպես փորձենք ընդհանուր գնահատական տալ, ապա այս չարաշահումները, հա, դրանից առաջ եւս դիտարկել էիք Դանիելենց, այսպես հրապարակ իրազեկ քաղաքացիների միավորման հրապարակած այս տվյալները, կարող ենք ասել, որ սրանք լրջորեն ազդում են, ազդելու են կամ ազդում են ընտրությունների և ընթացքի մարդկանց ուղղորդելու տեսանկյունից և այսպես ընտրությունների ելքի կամ ուրեմն արդյունքների վրա, մենք կարող ենք նման եզրակացության գալ։ Ես և արդյոք սրանք ուր պետք է ներկայացվի, ԿՀ պետք է ներկայացվի, տվյալները ներկայացրել եք, չեք ներկայացրել։ Ուրեմն նախ առաջին հարցի վերա, ազդում են թե չեն ազդում, եթե ամբողջ աշխարհում դա ուսումնասիրվում է այդ մեթոդաբանությամբ, նայվում է չարաշահումը վարչական ռեսուրսի, ուրեմն կան, իհարկե կոնկրետ Հայաստանի դեպքում այդպիսի ուսումնասիրություններ չեն արվել, բայց շատ երկրներում դա եղել են ուսումնասիրություններ, որ դա ինչ-որ ազդեցություն թողել է։ Ես այստեղ չեմ կարող, նույնպես եմ ասում, չունենալով կոնկրետ ուսումնասիրությունների հարցումների արդյունքներ, ես չեմ կարող պնդել, թե որքանով է ազդել։ Օրինակ, մի հետաքրքիր թիվ հրապարակվեց 2012 թվականի հոկտեմբերի ընտրությունները Վրաստանի խորհրդարանական ընտրությունների ժամանակ, ինչ որ փորձել են, իհարկե բնականաբար դա մոտավոր հաշվարկ է, այն ժամանակ իշխող կուսակցությունը, հիշում եք, պարտվեց վրացական այդ միասնակ ազգային շարժումը, այո, պարտվեց, բայց նա ունեցավ 40% ձայների,
Որոշ հաշվարկներ ցույց են տալիս, որ եթե վարչական ռեսուրսը չչարաշահվեր, ձայները կլինեն 20%։ Այսպիսի ինչ-որ հաշվարկներ արվել են, որքանով է դա տնտրությունների մոտարպես 25-26% ստացավ նույն կուսակցությունը, արդեն որ չուներ վարչական ռեսուրս։ Փաստորեն ունենալով վարչական ռեսուրս եւ նաեւ ունենալով բավականին մեծ դժգոհություն արդեն աջանակվա իշխանությունների նկատմամբ, ամենայն դեպս իհարկե այստեղ նաեւ մեր գոլեգաները վրացի նշում են, որ այս անգամ վարչական ռեսուրսը լավ չարաշահվել է արդեն նոր իշխանությունների կողմից։ Սա ուրեմն եթե նայենք այդ ազդեցության վրա, երկրորդը, եթե, այո, եթե նայում ենք ում պետք է դիմել, մենք նախ ասեմ, որ որտեղից է գալիս վարչական ռեսուրսի չարաշահում այս կոնցեպցիան։ Ես առաջին, երբ որ եղավ, դա կլոր սեղան քննարկում էր կուսակցությունների հետ, մենք նա ավելի շուտ ներկայացնում էինք ընտրական մյուս մեր ծրագրի, ընտրական թվերի էլեկտրոնային մոնիտորինգի արդյունքները նախնական, բայց այն ժամանակ ես ավելի շատ այսպես ասած այդ կոնցեպտուալ տեսական մասերի վրա ուշադրությունս կենտրոնացրել, բացատրելու որպես առաջին ուրեմն ասուլիս, նաև հանդիպում, խնդիրը նանումն է, որ սա եկել է այն երկրներից, որոնք ունեցել են ավտորիտար կամ տոտալիտար անցյալ, եւ դա բնորոշ է եղել նաև արևելյան Եվրոպայի երկրներին, Ասիայի, Աֆրիկայի, որտեղ ինչ է տեղի ունեցել, այդ ժանախ միակուսակցական համակարգ կամ կվազի միակուսակցական համակարգերում կուսակցությունը, այսպես ասած, սերտաճել էր պետության հետ, և այդ դրա պատճառով դա մասայաբար չարաշահում էր այդ սիստեմում, բայց դա շարունակվեց, դժբախտաբար նույն կոմունիստական համակարգի անկումը այդ երկրներում չբերեց նրան, որ այդ երևույթը վերացավ, և մենք ինչը ունենք, որը որպես արմատ կարելի է համարել վարչական ռեսուրսի չարաշահման, որտեղ ասեմ նաև, որ վարչական ռեսուրսը աշխարհի բոլոր երկրներում օգտագործվում է, մի բան է օգտագործել, սա էլ ասեմ, որ չպետք է տարանջատել, չպետք է խառնել, օգտագործումը չարաշահումից, օգտագործում է աշխարհի բոլոր երկրներում, բայց չարաշահվելը հենց դա է, որ ազդում է ընտրությունների արդյունքների վրա, կարող է ռադիկալ ազդել եւ բերել, ասենք, որակական փոփոխության, կարող է այդքան չազդել, ինչպես եղավ Վրաստանում։ Հիմա երբ որ մենք դա ունենք պետության եւ իշխանության սերտաճում, ես ինչի եմ սա ասում, նայեք նույն, ասենք, ձայնագրությունների, իրազեկ քաղաքացիների միավորման այդ ձայնագրությունների նկատմամբ այդ ռեակցիան կամ ԿՀ-ի ռեակցիան, ես օրինակ բերեմ նաեւ այսպիսի մի օրինակ, որը ցույց է տալիս, սա ինչ-որտեղ բնորոշ օրինակ է, ասենք, երբ որ դիմում են ոստիկանություն եւ այլն, կա ներկայացվում է, այստեղ ես ունեի, մի րոպե, սպասեք ես, ահա, երբ որ դա ներկայացվում է դատախազությանը կամ այստեղ, ուրեմն, դե մարտի 22-ին դատախազության այդ ստեղծված աշխատանքային խումբը նշեց, որ մարտի 21-ի դրությամբ ուսումնասիրել է 173 հրապարակում, ՀՀ ոստիկանությունում ստացված 1 անանուն և ՀՀ գլխավոր դատախազության թեժ գծով ստացած 2 ահազանգ։ Սա իրենց հայտարարությունը։ Ուրեմն ուսումնասիրված 176 հաղորդումներից 38-ը պարունակել են առերևույթ ընտրական բնույթի հանցագործության վերաբերյալ տեղեկատվություն։ Նշված 38 հաղորդումներն ուղարկվել են ՀՀ ոստիկանության համապատասխան տարածքային բաժիններ, դրանցում նշված տեղեկություններ ստուգելու նպատակով, որոնցից 35-ով ստուգմամբ դրանցում նշված փաստերը հերկվել են կամ չեն հաստատվել։ Մյուսներով, այսինքն մնացած 3-ով ստուգողական գործողությունները շարունակվում են։ Այսինքն մենք ունենք 176 հաղորդում, որից միայն 3-ում գնում է ստուգում։ Այսինքն սա նախ ցույց է տալիս, որ ի սկզբանե այդ ոչ պրոակտիվ լինելը, որ ես սկզբից ասացի, իրավապահ մարմինների, արդեն նշան է, որ պետություն, իշխանություն այդ սերտաճումը մեր մոտ դժբախտաբար շատ մեծ չափերի է հասել, այսինքն երբ որ ոստիկանությունը, դատախազությունը եւ այլ իրավապահ մարմիններ, իրենք փաստորեն իշխանությանն են ծառայում եւ նույն ձեւի վստահեմ կծառայեն իշխանափոխության դեպքում, դա այդքան հեշտ չի վերանա, նոր
կուսա իշխող ուժգան նույն ձևի, այսինքն այս մտայնությունը, որ պետք է ծառայել, եւ շատ դեպքերում նրանք նույնիսկ կարծում են, որ իրենք պետությանն են ծառայում, բայց իրականում նրանք ծառայում են իշխանությանը, եւ այս խնդիրն է, որը իսկապես դա մյուս իհարկե, ինչպես ասացի, ես անկեղծ ասած այդ պատրանքները չունեմ, եւ ես չեմ զարմանա, երբ որ ասենք նոր սրա վերաբերյալ ստուգումներ անցկացվեն եւ պարզվի, որ սա հերքվի։ Սա մեկ, երկրորդը միջազգային դիտորդներ, իրենք իսկապես հետա, երբ որ նայում ենք այդ դիտորդական առաքելությունների ուրեմն զեկույցները, մանավանդ իրենց վերջնական զեկույցները, այնտեղ բավականին նշվում է դրա մասին, եւ հուսով եմ, որ գոնե իրենք դրա վրա ուշադրություն կդարձնեն, եւ դա կազդի հետագայում, ասենք, որ ավելի քչանան մասշտաբները, եւ ի վերջո սա կարեւոր է մեր կուսակցությունների եւ շարքային քաղաքացիների համար։ Նախ պետք է իրազեկված լինեն, որ այս մեթոդներն են, նախ կուսակցությունները, որ հասկանան, որ այս պայքարը պետք է այնպիսի ուրեմն ռազմավարություն ընտրվի, որ մինիմիզացվի վարչական ռեսուրսի չարաշահման հետևանքները, ես նկատի ունեմ ոչ իշխանական կուսակցություններին, եւ նաեւ շարքային քաղաքացիները հասկանան, որ այս ձևերով դժբախտաբար նրանք չեն ունենա այն, այսպես ասած, պայծառապական, որ իրենք ուզում ունենային ունենան։ Շնորհակալ եմ, խնդրեմ ձեր հարցը ներկայացրեք, ուղղակի ձեր հարցը։ Համեք Plus հեռուստաընկերություն, Ռոբերտ Անանյան, ունեք արդյոք, պարոն Հոկտանյան, հաշվարկներ, թե չարաշահումների որ տոկոսն է, որ կուսակցությանը ընկնում, եւ իշխանությանը ինչ տոկոս է ընկնում, արդյոք ընդդիմադիր ուժերը խախտումներ թույլ տվել են բոլոր ուժերի հետ։ Ուրեմն ես նորից կրկնեմ, երբ որ մենք խոսում ենք վարչական ռեսուրսի չարաշահման մասին, ես հենց դա եմ ուզում ասել, վարչական ռեսուրսը չի կարող չարաշահվել ոչ իշխանական կուսակցությունների կողմից, բայց ես նշել եմ այ հենց հիմա, որ դուք տեսնեք, այլ ընտրախախտումներ, այլ ընտրախախտումները կամ օրինակ դրա նախորդը, ընտրական շարքը եւ այլն, այստեղ մենք վերջնական զեկույցում այդ տոկոսային հարաբերությունները նույնպես ցույց կտանք, բայց ուղղակի հիմնականից ասեմ, որ իհարկե հիմնականում նշվում է հանրապետականը եւ ծառայության դաշինքը ընտրակաշարքների բաժանման դեպ, այո, որը նույնց եմ ասում, մենք կարող ենք վարչական ռեսուրս դիտարկել միայն այն դեպքում, եթե կարողանանք շատ լուրջ բյուջետային մոնիտորինգի արդյունքում, խոսքը վերաբերում է հանրապետականի կողմից բաժանվող ընտրակաշարքին, որոշ, ասենք, շատ քիչ ուրեմն հաղորդումներ կա դաշնակցության եւ հայկական վերածննդի ուսակցության մասին, շատ ավելի քիչ համատած այս երկու ուժերի հետ, եթե մենք խոսում ենք վարչական, եթե փորձում ենք ընտրակաշարքը որպես վարչական ռեսուրսի չարաշահում դիտարկել, դա միայն մի դեպքում կարող ենք անել, եթե ապացուցվում է, որ դա բյուջեի թալանի արդյունքում է եղել, այսինքն բյուջեից ինչ որ գումար դուրս է գրվել ինչ որ աշխատանքի կամ ինչ որ ծառայության համար, դա չի օգտագործվել եւ գնացել է ուրեմն ընտրակաշարքի վրա, դա միայն, նորից եմ կրկնում, այն իշխող ուժերին է վերաբերում, որոնք տնորինում են այդ բյուջեները։ Խնդրեմ, խնդրեմ խոսափողը փոխանցեք։ Ներկայացեք ուղղակի ձեր հարցը։ Մեկ հայկական ժամանակ, Տիրեր Մուրադյան, պարոն Հոկտանյան, տեսեք, երեք կենտրոնական ընտրական հանձնաժողովը դպրոցի տնօրենների ձայնագրությունների հետ կապված դիմումը, որը ներկայացել օրը դաշինքը, քննարկեց ու եզրակացություն տվեց։ Դեմ որ մերժել են դիմումը։ Մերժեց, տեսեք, մերժման հիմքը հետևյալն է, որ ապացուցելի չեն այդ ձայնագրություններից, այդ փաստերից ապացուցված չեն, որ տվյալ մարդիկ աշխատանքային ժամին են կատարել այդ process-ը, իսկ ինչ վերաբերվում է ցուցակագրմանը, դա անօրինական չի համարվում, քանի որ այդ մարդիկ նաև ներգրաված են եղել տվյալ կուսակցությունների կամ այս դեպքում հանրապետական կուսակցության նախընտրական աշխատանքներում, իսկ ինչ վերաբերում ցուցակգրել, հավաքել, դա ապօրինի բան չեն համարում ըստ էության։ Հիմա նաև այդ աշխատանքային ժամերին չի եղել ու չի զուգորդվել իրանց պաշտոնական լիազորությունները կատարելու հետ։
Այս դեպքում ո՞րն է այն հիմքը, այն հիմնավորումը, որ կարանք մենք պնդենք, որ թե իրազեկ քաղաքացիների, թե նաև այս դեպքում բարձրաձայնված դեպքերը իսկապես իրավախախտումները։ Ուրեմն առաջին աշխատաժամանակը ես նախասեմ, որ աշխատաժամանակը հանդիսանում է ամենալուրջ վարչական ռեսուրսը, եւ դրա համար իրենք այս անգամ, երբ որ իրենք պարզաբանում ներկայացրեց ԿՀ-ն, որ լիազորությունների իրականացման հետ եթե չի զուգորդվում, բայց ուզում եմ հստակ նշել, որ աշխատաժամանակը շատ ուրեմն հիմնական վարչական ռեսուրսն է հանդիսանում։ Եթե ԿՀ-ն դա հայտարարում է, նախ եւ առաջ իսկ ինքը որտեղից ունի ապացույց, որ դա աշխատանքի ժամերին չի իրականացվել։ Երևի իրենք հարցրել են, ասենք, այդ տնօրենին, իրենք էլ ասել են մամայի արև կամ պապայի արև աշխատանքի ժամերին չեն կարել։ Արել ենք հետո։ Երևի այդպես են պատասխանել։ Կամ իրանք այս գլխից հերքում են, որ աշխատանքային ժամերին դա չի արել։ Բայց ներողություն, էլի, տեսեք, եթե իրազեկ քաղաքացիների միավորումը կամ Transparency International-ը հայտարարում է, որ խախտում է եղել, տվյալ հայտարարողը պետք է ապացուցի, որ դա արվել է ժամը, այդ տվյալ ժամը։ Ես ուրեմն առաջին ուրեմն ասպեկտ այս հարցի դա է, աշխատանքի ժամին է եղել թե ոչ, դա ստուգելու, դա ապացուցելու համար շատ ավելի լուրջ գործողություններ պետք է կատարվի, քան թե ուղղակի հարցնել տնօրեններին։ Դա առաջին, այսինքն եղել է դա թե ոչ աշխատանքի ժամերին, թե դա երկրորդը, այդ ցուցակագրումը ինքնին, երբ որ հիմա իրենք ասենք որպես պաշտպանություն, այդ պաշտպանվող հակափաստարկ ներկայացնում են, որ ցուցակագրումը արգելված չի։ Ուրեմն այսպես ասենք, ցուցակագրելը երբ որ վերադասն է անում իր ուրեմն աշխատավայրում, իսկ տնօրենը վերադաս է ուսուցիչների նկատմամբ, դա արդեն ինքնին վարչական ռեսուրսի չարաշահում է, անկախ նրանից, թե որ ժամին է արվել։ Նույնիսկ եթե աշխատանքի ժամերին չի արվել, երբ որ վերադասի կողմից է արվում, դա արդեն շատ հանգիստ կարող է դիտվել, և դա դիտվում է միջազգային պրակտիկայում որպես վարչական ռեսուրսի չարաշահում։ Ուրիշ հարց, որ այստեղ մեր մոտ կարող են հայտարել, որ հետո ինձ ցուցակագրելա։ Պատկերացրեք, ուրեմն ոչ հանրապետական, ասենք, իհարկե դա մի քիչ դժվար է պատկերացնել, բայց ոչ հանրապետական տնօրեն եւ հանրապետական ուսուցիչն է անում ցուցակագրում։ Այստեղ ինչ որտեղ, եթե այդպիսի իրավիճակ լիներ, ինչ որտեղ կարող էր ԿՀ-ն այդպիսի բան ասել։ Բայց երբ որ մենք գործ ունենք հանրապետական ուսուցիչների հետ, տնօրենների հետ, եւ նրանք ցուցակագրում են անում իրենց դպրոցներում եւ ծնողների, աշակերտների եւ հենց ուսուցիչների այդ ցուցակներ են կազմում, սա շատ ավելի լուրջ դեպք է, քան թե երբ որ հաստոյն ասում են, հետո ինչ աշխատանքի ժամին չի եղել։ Հա, չի եղել, ասենք թե չի եղել, հետո։ Շնորհակալություն, այլ հարցեր կան։ Հարցը հետևյալն է, շատ այս քարոզարշավի ընթացքում հատկապես ուրեմն իշխող կուսակցության կողմից է սա նկատվում, որ նախարարները, հա, վարչապետը, գլխավոր այսպես լոկոմոտիվն են իրենց քարոշության իրականացման, և մենք այսպես մի ձև, չգիտեմ, խառնաշփոթ է կոնկրետ իմ համար ստացվում որպես հետևողի, որ վարչապետի մեկ տեսնում ենք, որ ինքը աշխատանքային այց է կատարել ինչ-որ մի մարզ, հետո նաև նույն մարզում ինքը ինչ-որ նաև այդ ուրեմն քարոշչական, հանրապետական քարոշչական խմբի հետ, գլխավոր որպես քարոզիչ, ելույթ է ունենում, մի տեղ հանդիպում է, մի տեղ այսպես հաղորդագրությունը կառավարության կայքով է տարածվում, մյուս տեղով ուրեմն լուսաբանվում է որպես քարոշություն, և այլ, և այլ, այստեղ ֆունկցիաների խաչվել կամ, չգիտեմ, ադմինիստրատիվ ռեսուրսի կամ նույն չարաշահում, աշխատանքային ժամին, և այլ, և այլ, սա ինչպես է կարգավորվում այս օրենքի, և ինչպես պետք է լինի, արդյոք ինքը պետք է ընդհանրապես վերցներ ուրեմն արձակուրդ և այդ ընթացքում իրականացներ, խնդրեմ։ Ուրեմն մարտի 15-ի այդ ես երբ որ ներկայացրի նախնական արձակուրդներն, արդեն այդ դեպքերը կային, ես դրան անդրադարձել եմ մանրամասն, ու հետաքրքիրն այն է, որ դրանից հետո մարտի, կարծեմ, 18-ին շաբաթ օրը ԿՀ-ն պարզաբանում
ներկայացրեց, որ լիազորությունները կատարելու ժամանակ չարաշահում կլինի, եթե լիազորությունները կատարելիս արվի քարոշչություն։ Ես մի երկու-երեք հրապարակային պատասխան տվել եմ, այստեղ նորից կկրկնեմ, որտեղ սա շարունակում է այս պրակտիկան, լիազորությունների կատարումը տեղի ունենում տարածության մեջ և ժամանակի ընթացքում, այսինքն աշխատանքային ժամերին։ Ես դա ասել եմ, ուրեմն 2005 թվականի նոյեմբերի 24-ին մի կառավարության որոշմամբ սահմանվել է պետական և համայնքային տեղական ինքնակառավարման մարմինների աշխատաժամը, դա առավոտվայինից մինչև երեկոյան 6-ն է։ Այս ժամերին պետական և համայնքային պաշտոնյաները պետք է իրենց աշխատավայրում լինեն։ Հիմա լիազորությունները կատարում, թե չեն կատարում, ես համաձայն չեմ, և դա նաև միջազգային ուրեմն պրակտիկայում է ընդունված, որ այդպիսի, ուրեմն, եթե կա կարգավորում, այսինքն, երբ որ ասում է, այսինչ ժամից այսինչ ժամը աշխատանքային ժամ է, ուրեմն լիազորությունը պետք է կատարվի այդ աշխատանքային ժամերի ընթացքում։ Հետևաբար, եթե դա արվել է, իսկ դա արվել է աշխատանքային ժամերին, միանշանակ դա վարչական ռեսուրսի խախտում է տվյալ դեպքում վարչապետի և նախարարների կողմից, եթե նրանք արձակուրդում չեն գտնվում։ Ես հիշում եմ 2007-ից մենք արել ենք նմանատիպ, ուրեմն, մոնիտորինգ, այն ժամանակ ես հիշում եմ, կարծեմ Դավիթ Հարությունյանն էր, բերեց այսպիսի բացատրություն, որ նորմավորված չի աշխատանքային օրը այդ նախարարների, վարչապետի և այլն։ Չնորմավորված աշխատանքային օրվա դեպքում կարող են, բայց սա թույլ փաստարկ եմ ես համարում, մանավանդ որ աշխատանքային օրից հետո, ժամը 6-ից հետո շատ հանգիստ կարելի է քարոշչություն անել։ Այսինքն, եթե մենք աշխատաժամանակի տեսանկյունից ենք նայում, սա բնականաբար վարչական ռեսուրսի չարաշահում է։ Այստեղ, եթե դա արվում է ոչ աշխատանքային ժամերին, իհարկե այստեղ այլ ուրեմն խնդիր կարող է լինել, բայց կարծես առայժմ չի նկատվել, 1-2 երևի դեպք, երբ որ արվում են կուլտ մասայական միջոցառումներ, համերգներ եւ այլն, հետո այդ համերգների ժամանակ սկսում են քարոշչություն անել նաեւ համապատասխան կուսակցության օգտին։ Հիմա դա անկախ նայես, թե այդ համերգը երբ է կլինում, եթե այդ համերգը կամ սպորտային միջոցառումը եւ դա կապում են քարոշչության հետ, սա էլի վարչական ռեսուրսի չարաշահում է, անկախ նայես որ ժամին է դա արվում, անկախ դրանից։ Բայց այո, եթե ոչ աշխատանքային ժամին, շաբաթ կիրակի անում վարչապետը, դա իհարկե վարչական ռեսուրսի չարաշահում չի, դա վարչական ռեսուրսի օգտագործում է, սա է, որը ես նշեցի, որ ասենք քաղաքակիրթ երկրներում դա ընդունված պրակտիկա է, և դա եթե գոնե այդ ձևով արվի, ընդունելի է։ Մենք այստեղ իհարկե ունենք նաև մեկ այլ հոգեբանական պահ, ավելի շատ ոչ այնքան իրավական, երբ որ ասենք այստեղ սա շատ կարևոր, նույնիսկ եթե ոչ աշխատանքային օրերին է, ինչ ձևով են հավաքվում այդ ինչ ձևով են հավաքում մասնակիցներին, այսինքն նրանց բերման են ենթարկում, թե նրանք իրենց կամքով են գալիս, այսա երևի ավելի կարևոր է, քան թե որ ժամին է վարչապետը որտեղ եղել, որտեղ երբ որ բերման ենթարկման ուրեմն մեթոդներ, իսկ մենք նույնպես դրա հետ կապված ունենք նույնպես փաստեր, երբ որ բերման են ենթարկում, դա արդեն կներեք վարչական ռեսուրսի չարաշահում է, անկախ նրանից որ ժամին են բերման ենթարկել, ուսուցիչներին, բուժաշխատողներին և այլն։ Պարոն Հոկտանյան, դուք նաև նշեցիք ձեր զեկույցում, այսպես որ անուղակի խոչընդոտներ են եղել շտաբեր չտրամադրելու հետ կապված այլ կուսակցությունների։ Ինչի նկատի ունեք անուղակի խոչընդոտները ասելով, այսինքն դիմել են, նրան չեն տրամադրել, խնդրացատրեմ։ Ուրեմն նույն միջազգային այդ մեթոդաբանությամբ, ուրեմն խոչընդոտներ այս, ասենք շտաբ չտրամադրելու կամ այլ ուրեմն գործողություններ, եթե արվում են պետական կամ համայնքային տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, դա ուղղակի չարաշահումն է վարչական ռեսուրսի։ Բայց մեր մոտ, ինչպես եւ այդ նույն ձայնագրությունները ես ասացի, որ սա ուղղակի չարաշահում չի, որտեղ տնորենը ինքը, թեկուզ լինելով հանրապետական կուսակցության անդամ, ինքը վարչական ռեսուրսի տիրապետող չի, տիրապետողը համայնքային եւ պետական պաշտոնյաներն են, այստեղ էլ եւ այն դեպքում էլ ես վստահեմ, որ եղել են ցուցումներ համապատասխան պետական տեղական ինքնակառավարման, կամ օրինակ ես բերեցի մի օրինակը,
Երկդաշինքին Արարատի մարզում այս ես որ այս նշեցի Այգավան գյուղում այնտեղ այսպես է ուղղակիորեն այսինքն ով որ այդ տարածքի սեփականատերն էր դա մասնավոր անձ էր մասնավոր անձն է մերժել դաշինքի թեկնածուին ոչ թե պետական մարմինը բայց կներեք բոլորն են մանավանդ գյուղում բոլորն են գիտեն ով ով է եւ ինչ է տեղի ունենում եւ դա համար ասենք մեր այդ մոնիտորը գրել էր որ դա փաստորեն գնացել է հենց ոստիկանության ներկայացուցիչի ճնշման արդյունքում իսկ դա արդեն երբ որ այսինքն վարչական ռեսուրսի ուղղակի չարաշահումը այն երբ որ ոստիկանության ներկայացուցիչը ճնշում է այդ տարածքի սեփականատիրոջը երրորդ անձին որը ոչ դրամատիկ այո սա անուղակին է ինչպես օրինակ տնորեններին ստիպում են ցուցակագրելը շնորհակալ եմ խնդրեմ կանալ հարցեր եթե չկան մենք այսպես ամփոփելով պարոն Օկտանյան ընթացքում եղել են հրապարակումներ եւ եղել են արձագանքեր ձեր հրապարակումներին եւ այս հրապարակման վստահ եմ եւս կլինեն արձագանքեր իշխանություններից պետական մարմինների կողմից այդ արձագանքները ձեզ ինչի մասին են ասում մի կողմից իհարկե հայտարարվում է որ այս ընտրությունները պետք է լինեն այսպես ամենամաքուրը ամենատրանսպարենտը եւ այլը մյուս կողմից վարչական ռեսուրսի չարաշահման աղաղակող դեպքեր ենք մենք տեսնում անգամ ձայնագրություններ եւ դրանց արձագանքեր ինչի մասին են խոսում իսկապես ինչ որ ցանկություն կա շտկվելու ուղղվելու թե ուղղակի ցանկություն կա ընտրությունների ինտերպրետացիան այսպես ուղղակի փոխելու ընտրությունների անցկացման վերաբերյալ թափանցիկության վերաբերյալ եւ միջազգային եւ տեղական մեկնաբանությունները փոխելու ուղղակի ընդհանրապես ես նախ ասեմ որ այդ որ լինելու են աննախադեպ լավ ընտրություններ համենայն դեպս նախընտրական այս փուլը ինձ որևէ այսպես ասած օպտիմիզմ չի ներշնչում ես չէի ասի որ տեղի ունենում ասենք ինչ որ ռադիկալ փոփոխություն վարկել վարկագծի մեջ այսինքն կամ հասարակ ժողովրդի ասած կարմիրկովը իր կաշին չի փոխում դա ուրեմն առաջին այսինքն ես չեմ պատկերացնում որ այսպիսի ուրեմն նախընտրական քարոզությունը կարելի է համարել աննախադեպ լավ մաքուր եւ հոյակապ մի ինչ որ երևույթ սա մեկ երկրորդը սա նաեւ գալիս է միջազգային այդ փորձից դիտորդները որպես կանոն ես նաեւ այդ երկարաժամկետ դիտորդների հետ շփվելուց հասկացա առիթներ եղավ որ հիմնական ուշադրությունը կենտրոնացվելու է քվեարկության օրվա վրա։ Եվ կարծես թե այստեղ այդ աննախադեպ լավը կարծես նեղացվել է հասցվելով մինչև ասենք քվեարկության օրվան, որը ես նույնպես կասկածում եմ, որ աննախադեպ լավ կլինի։ Բայց այսպիսի ուրեմն երևույթները, որ մենք տեսնում ենք ու միգուցե երևի ավելի մեծ մասշտաբներով երևի նպատակ ունեն ստեղծել այնպիսի իրավիճակ, որ ինչպես շատերը կարծում են, որ կլինի, բայց ես անկեղծ ասած չեմ հավատում դրան, որ քվեարկության օրը այսպես կոչված, նո անգլերեն hard եւ soft violations, այսինքն կոշտ եւ փափուկ խախտումներ, կփորձեն սահմանափակվել փափուկ խախտումներով, այսինքն այդ ընտրակարշարքը բաժանելով ու ոչ միայն քաղաքացիներին, ավելի մեծ դեր երևի կխաղա հանձնաժողովի անդամներին, վստահված անձանց դիտորդներին կաշառելով, այսինքն ինչ որ բռնություն եւ այլ ինչ որ քվեատուփեր փախցնել եւ այլն, առանց դրա կփորձեն յոլա գնալ։ Այսինքն այս ամենը նպատակի հետապնդում քվեարկության օրը աննախադեպ մաքուր ցույց տալ։ Կլինի մաքուր թե ոչ, կհաջողվի դա ես չգիտեմ, բայց ցույց տալ, որտեղ իհարկե կան եւ նախապայմաններ, ասենք այդ տեսանկարահանումը եւ նման այլ ուրեմն տեխնոլոգիաները եւ ցուցակների հրապարակումը եւ այլ, այս ամենը միգուցե էապես թուլացնի այդ hard, այս կոշտ խախտումների հավանականությունը։ Բայց տեսնենք, համենայն դեպս ես այստեղ մի բան կուզենայի հստակ, որ լինի, սա եւ իմ դիրքորոշումն է եւ մեր կազմակերպության,
աննախադեպ լավ լինել, երբ որ կա մասսայական, ուրեմն կաշառում, վարչական ռեսուրսի չարաշահում, ընտրությունը չեն կարող լինել։ Թեկուզ քվեարկության օրը չլինի բռնություն, չլինի ծեծուջարդ եւ այլ, այսպես ասած, կոշտ խախտումներ։ Աննախադեպ լինում է, երբ որ ոչ կոշտ, ոչ էլ փափուկ խախտումներ են լինում։ Շնորհակալ եմ, պարոն Հոգտանյան, ասուլիսի մասնակցելու և ներկայացնելու համար ձեր դիտարկումները։ Ես հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրի ղեկավար Վարժան Հոգտանյանի ասուլիսը, նվիրված 2017 թվականի խորհրդարանական դրություններին վարչական ռեսուրսի չարաշահման մոնիտորինգի արդյունքների թեմային։ Ես նաև հիշեցնեմ, հարգելի գործընկերներ, ձեզ, որ քիչ անց ժամը 12:00-ին պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ մեդիակենտրոնում ուրեմն կանցկացնի քննարկում ապրիլյան պատերազմից 1 տարի անց գնահատականներ եւ գնահատականներ բանակցային գործընթացին թեմայով։ Կարծում եմ հետաքրքիր, վստահ եմ հետաքրքիր քննարկում կլինի։ Հետևեք մեզ, շնորհակալություն։